Երբ խստացնում ենք մեր սիրտը, ընթերցենք գիրք Արաքած 29-րդ գլուխ առաջին խոսք. Հանդիմանություններ ստացող մարդը, եթե իր պարանոցը խստացնե, հանկարծ կջարդվի և բժշկություն չի գտնի։ Երբեք թույլ մի տուր, կյանքի ծանր դասերը խստացնեն քո սիրտը։ Նիկ Վուիչիչ։ Աստված մեզ ստեղծել է ազատ կամքով։ Մենք ունենք իրավունք մեր որոշումները կայացնելու այնպես, ինչպես ցանկանում ենք, և մենք ունենք պատասխանատվություն մեր կյանքերի որոշումների համար։ Մեր որոշումներից են կախված մեր հետագա անելիքները, վերաբերմունքը մարդկանց և Աստծո նկատմամբ։ Երբ Աստված ուզում էր իր ժողովրդին ազատել եգիպտական գերությունից, նա սկզբնական խոսքով դիմեց Փարավոնին Մովսեսի միջոցով, որ թույլ տա իր ժողովրդին խաղաղությամբ դուրս գալ Եգիպտոսից, բայց վերջինս չհամաձայնվեց։ Հետո Աստված տարբեր կերպերով հարվածեց Եգիպտոսին, որպեսի Փարավոնը խոնարհվի և համաձայնվի Իսրայելի ժողովրդին ազատ արձակել։ Բայց գրված է, որ ամեն հարվածից հետո Փարավոնը խստացնում էր իր սիրտը։ Նա խստացնելով իր սիրտը թույլ չէր տալիս, որ կատարվի Աստծո կամքը Իսրայելի ժողովրդի կյանքում։ Եվ ամեն անգամ խստացնելով իր սիրտը, նա կրկին ու կրկին հող էր պատրաստում նոր հարվածների և արհավիքների, թե իր և թե իր ժողովրդի համար։ Վստահ կարող ենք ասել, կյանքը երբեմն դաժան է լինում շատ մարդկանց համար, ոմանք հանդիպում են կյանքի դժվարություններին ավելի հաճախ, քան մյուսները, ոմանք ապրում են կյանքի դժվարին իրավիճակներում, ոմանք կյանքը ճանաչում են ունենալով ամենադառը փորձառությունները, ոմանք կյանքը ճաշակում են շատ նեղությունների և դժվարությունների միջով անցնելիս, ոմանք էլ կյանքի քաղցրությունը չեն զգում ընդհանրապես, որովհետև այն դառնությունները, որոնց հանդիպել են, ստիպում են իրենց կարծել, որ կյանքը դառն է և ոչ մի լավ բան չկա այնտեղ։ Այսօրվա հորդորս քեզ, սիրելի տառապյալ հոգի, սա է, որ ինչի միջով էլ անցնես, ինչպիսի հարվածներ էլ ունենաս, որքան էլ տանջվես այս կյանքում, երբեք թույլ չտաս, որ այդ ամենը դառնացնի, կարծրացնի և խստացնի քո սիրտը։ Երբեք մի համաձայնվիր, որ Աստված անարդար է քո նկատմամբ, երբեք մի մտածիր, որ ամեն լավ բան վերջացել է քեզ համար, երբեք մի ըմբոստացիր Աստծո դեմ և երբեք մի ներփակվիր քո սրտի դառնացած անկյունում, ինչն էլ կստիպի քեզ, որ խստացնես սիրտդ Աստծո, մարդկանց և առհասարակ ամեն բանի նկատմամբ։ Հոբ անունով մի մարդ կար Աստվածաշնչում, որ շատ երջանիկ և հարուստ մարդ էր, բայց հանկարծ մեկ օր Աստծո թույլտվությամբ նա կորցրեց ամեն բան ակնթարթորեն, կորցրեց ամբողջ ունեցվածքը, կորցրեց 10 երեխաներին և կորցրեց իր առողջությունը։ Կարդալով Սուրբ Գիրքը հասկանում ենք, որ նա չխստացրեց իր սիրտն Աստծո առաջ, այլ հակառակը, նա վստահություն հայտնեց Աստծուն իր խոսքերի միջոցով և փառաբանեց Աստծուն ամեն իրավիճակում։ Ես վստահ եմ, որ սա հիմք հանդիսացավ Աստծո համար, որ հետագայում նրան օրհնի և կրկին պարգևի երեխաներ, հարստություն և առողջություն, որովհետև այս մարդը չկարծրացրեց իր սիրտը Աստծո հանդեպ։ Օրհնյալ մարդ, հորդորում եմ քեզ, որ հոբի նման իմաստուն լինես և վստահություն հայտնես Աստծուն, որ նա ամեն բանից տեղյակ է, որ նա վերահսկում է քո կյանքը, որ նա կարող է և պատրաստ է միջամտել և օրհնել քո կյանքը։ Բայց կարևոր հանգամանք է նրա համար, որ դու չխստացնես քո սիրտը նրա նկատմամբ, չմբոստանաս և չբողոքես նրան։ Միևնույն է, դրանից ոչ մի օգու չի լինի քեզ համար։ Խստացնելով մեր սիրտը, մենք փակում ենք այն հավատքի, հույսի և լավ բան սպասելու ակնկալիքների համար։ Աստված ուզում է բացել ամեն օրհնության դռները քո կյանքի համար, բայց պետք է չփակես այդ դռները քո կարծրությամբ և խստությամբ, այլ ինչպես ձյունն է հալվում արևի շողերի ազդեցությունից, այնպես էլ դու հալվես Աստծո ներկայությունից և ամբողջությամբ տրվես նրան և նրա կամքին։ Այն ժամանակ նա ցույց կտա իր մեծությունը քո կյանքում, այնպես, ինչպես դա տեղի ունեցավ հոբի կյանքում։ Սիրտդ փափկեցնելու և ապրելովդ Աստծուն փառավորելու օր եմ ցանկանում քեզ համար։ Ամեն։